Ni kolira uira morto rusiklero kameranenes pakum. Ishte rusikitses khosum, nran et sarkutyun uni berek et teman thoven kikom. Nain kan suta khosatsel, nain kan mutitena inka etpisin el egela, klyausni. Yes 2018 tvakanin gitei inka, ayo vor zer asats antsnavorutyunna, tati jan. Գիտեի, պարզապես մտածում էի հասունացել է եւ ազնիվ նկարտումներով ինքը որոշել է երկիրը փրկել։ Ինչ փրկել։ Որոշել է իր ընտանիքին խոզի բնից հանի, բերի նորմալ ապրեն, որոշել է իր ընտանիքին ապահովի, իր այն խրտվիլականեր ձակով ու այն ոչիլեն Ալեն Սիմոնյան այ ուխտ, այ թքող ուխտ։ Դու երեկվա երիտասարդի համար ինչ որ բան ես ասում, Ալեն Սիմոնյան, միջդեռ դու եւ քո նման տականք ծնող մայրը վաղուց պետք է պատասխանատվության ենթարկված լինել։ Դուք էս երեխային եք ընկել հետևից, լավ արել վիշվածք ասել, բայց իմ երկիր ծախողը վիշվածքա քեզնից սկսած, Նիկոլ, արի ինձ էլ բռնի, դուք վիշվածք եք, հեռացեք, բաբա դա եղավ, ասում եք Արցախը նախկիններն է տվել, ոսկե պառնել է նախկինը տվել, էլ ինչն է նախկինը տվել, նախկինը մի բան ավատարել, որ քո նման տականքին ընդմիշտ չխորճկել բանկից տակը, որ դուրս չգաք։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես